Ես կարծում եմ, որ ընդհանրապես Արցախի հարցում իսկապես նոր զարգացումներ են, եւ ես անկեղծ ասեմ, սրանք կապվում են նաեւ թուրքական ակտիվացումների հետ այսօրվա Սիրիայում, տարօրինակ չի, բայց եթե ռեալ խոսենք, ապա շարունակական եւ հետեւողական աչքփակություն եւ խրախուսանք Ամերիկայի կողմից Թուրքիային եւ այլն։ Ես սրանք տեսնում եմ մասամբ նաեւ Արցախի հետ կապված զարգացումներում, նաեւ վերջին Ամերիկայի պետքարտուղարության վերջին հայտարարություններից մեկը, որ պետք է քննարկվեն թե Ադրբեջանի ամբողջականության եւ թե ժողովրդների ինքնորոշման շրջանակներում շեշտելով ինքնորոշման իրավունքի մշտականությունը եւ կարեւորությունը։ Այսինքն սա ինչու իմ կարծիքով ինչ որ չափով Ամերիկան ցուցադրում է իր հավասարակշռ մոտեցումը տարածաշրջանին եւ ցույց է տալիս, որ չեմ կարծում, որ ստեղ էական որևէ փոփոխություն լինելու է Մինսկի խմբի գործողությունը, որտեղ Ամերիկան դե կարևոր դերակատարներից մեկն է, բայց ընդհանուր առմամբ իր այսպես իրավունքի պաշտպանի հիմնական դերակատարության ցուցադրության ձևից վերևն է։ Ոչ մի էական բան չի փոխվում, բայց մարդը ընդունում է, լսում է, երկիրը ընդունում է, լսում է, փորձում է հասկանալ, փորձում է իր օգնությունը առաջարկել, իսկ այդ ընթացքում, այսինքն իր այսպես ասենք, իր փաստացի պաշտպանությունը ագրեսիային եւ իր այսպես հումանիստական մոտեցումը ճնշվածին ինչ որ չափով հասարակշռում։ Ես կարծում եմ, որ Արցախի հարցի վերաբերյալ որևէ փոփոխություն սա չի կարող։